Հայաստանի Հանրապետության Պաշտպանության Նախարարության զինված ուժերի ռազմական հետախուզության մարտիկներին ողջույն։ Շնորհավորում եմ ռազմական հետախուզության կազմավորման 30-ամյա տարեդարձի կապակցությամբ։ Երեսնամյա հայոց պետականության պատմության մեջ իր ուրույն դերը ունի զինված ուժերի ամենակարևոր ստորաբաժանումներից մեկը։ Ես շատ եմ կարևորում հետախույզի դերը, հատուկ նշանակության ուժերի դերը, և մեր օրերում, երբ արդի մարտահրավերները, պատերազմի բնույթը փոխվել և ըստ էության չի համապատասխանում նախկինում գոյություն ունեցած ստանդարտներին, այն բանակները, այն զինված ուժերը, որոնք կունենան ոչ ստանդարտ լուծումներ, նրանք մշտապես հաջողելու են։ Ես ևս մի անգամ ուզում եմ շնորհավորել բոլորիս այս կարևոր օրվա կապակցությամբ մեր նախաձեռնած բարեփոխումներին, ուզում եմ հաջող ընթացք մաղթել մեր գործընկերներին, մեր զինվորներին, սպաներին, այս մարտահրավերներին դիմակայելու և հաղթահարելու հետախույզին, հատուկ նշանակության ուժերի զինվորին համապատասխան կամքով։ Շնորհակալ եմ, շնորհավորում եմ։ Դարայում Հայաստանի Հանրապետությանը։